սիրել ուխտավորներ, դու գնդրյալներ եղակ, որպեսի կարողանակ այս սուրբ վայրը կայլ։ Այստեղ Սուրբ Գրիգոր Լուսավորչի եկեղեցին է, ուրեմն Հարութիան դաճարի ամենեն առաջին եկեղեցին այստեղ եղած է։ Եվ այսօր մեզի կպատկանի, հայերուս կպատկանի, ինչպես կտեսնեք հայկական մոզաիկ, հայկական գլխավոր վանքերը սիրելներ, Զվարթնոց, Սուրբ Գարաբեր, Մշո Սուրբ Գարաբերը, Շողագած, Էջմիածին, Հրիպսիմե, Զվարթնոց, Արարատ եւ այլն, այս վայրերը, եւ ուրեմն աստիճանները գտեսնեք, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը գսվի, որ այստեղ եկավ եւ այստեղ աբաշխարության արցունքով աղոթներ ռամ դարիներ, վերջի եւ որ այստեղ են վեր բարձացավ, եկեղեցու ամբողջ լույսերը բարեցան։ Բադին պիտի տեսնեք բզդիկ-բզդիկ քանդակված խաչեր, հայ ուխտավորները հին ժամանակ տարերու ընթացքին եկած եւ քանդակած են։ Այստեղ զանազան պատկերներ կտեսնեք սիրելիներ, կտեսնեք այստեղ Սուրբ ուրեմն Վրտանեսն է, Սուրբ Գրիգոր Լուսավորչի զավակը Արիստագես եւ Վրտանես։ Երկու զավակները Սուրբ Գրիգոր Լուսավորչի, այս կոմը Արիստագեսն է եւ այս կոմը Վրտանեսն է։ Արիստագես առաջին կաթողիկոս եղավ, ամուսնացած չէր, իսկ Վրտանեսը ամուսնացած էր եւ մյուս կաթողիկոսը եղավ։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի հետեւաբար զավակներն են առաջին պատկերները։ Եկեք այստեղ, այստեղ Սուրբ Բարթոլոմեոս եւ Սուրբ Տադիոս առաքյալներն են սիրելիներ, Հայաստան աշխարհ Ջուկան Քարոզութիան։ Ոստեղ մեր Սուրբ Գրիգոր Լուսավորչը խորհրդավեն դուրս գելեր, տեսեք, ուրեմն բանը դրտաթակավորին քույրը Վահան Ամադունին հետ միասին խորհրդավեն դուրս կբերեն Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Եկեք այստեղ Սուրբ դրտաթակավորն է, որ գիտեք, որ Հրիպսիմյանց գույսերը սպանել են վերջը, խելակարեցավ եւ գսվի, որ խոզի գերբարանքը ստացավ եւ երազի մեջ տեսավ ուրեմն դրտաթակավորին քույրը, որ միան Գրիգորը գրնար բժշկել, ուրեմն խորհրդավեն հանեցին 13 տարի վերջը եւ բժշկեց։ Այստեղ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը ինչ կնե՝ մգրդե դրտաթակավորը Աշխեն Թակուհին Խոսրովի թուղթը եւ ամբողջ ավականին գտեսնեք Արածանի քեդի մեջ, այսին Եփրատ քեդի մեջ, իսկ այստեղ սիրելիներ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ դեսիլք տեսավ եւ դեսիլքի մեջ տեսավ, որ Քրիստոս երկինքեն իջավ, գտեսնեք Լուսավոր Քրիստոսը, ուրեմն Քրիստոս իջավ երկինքեն եւ մուջով ուրնակով ինչ հա դերը նշեց, որ պիտի եկեցի սարկվի եւ սարկվեցավ, ինչը Սուրբ Էջմիածին ապրի որ թվականին 303 թվականին։ Էջմիածինը առաջինն է աշխարհի մեջ, որ բացահայտ որպես եկեղեցի գանգտված է աշխարհի մեջ, առաջին հին եկեղեցին է աշխարհի մեջ, ուրիշ եկեղեցիներ եղած են սենյակներու մեջ, քարայներու մեջ, բայց որպես բացօթյա կաթողիկ է, կաթողիկի նշանը կմպետավոր, որովհետև կմպետը հայ ժողովրդին հատուկ է, վստակ է, շատ լավ։ Այստեղ սիրելիներ Սուրբ Հովհանես Մկրտիչին նվիրված խորան է, իսկ մայր խորանը նվիրված է Սուրբ Աստվածամոր։ Եղավ է, եղավ, իսկ դերևս այդպես է։ Այստեղ սիրելիներ, ուրեմն երբ որ շինարարություն կար, հույները լուրջ ունեի, մեկը լուրջ ուներ, հայերը գծակրեցին Հիսուս Քրիստոսը, տեսեք ինչ գերեցիկ հայ գտան, եւ 4 ավետարանիչներ Սուրբ Մատթեոս, նայեցեք իր դակը ինչ այստեղ ինչ խորտանիշ կա, իր դակը խորտանիշ կա մարդ հրեշտակի, մի գողեք այստեղ բանի վրա մի խնդրեմ, այս դիմացը Սուրբ Հովհանեսը իր խորտանիշ ինչ է, արձիվ, տեսակ, այստեղը Սուրբ Մարկոսն է իր խորտանիշը ինչ է, արույց, եւ վերջապես Սուրբ ուրեմն Ղուգասն է իր խորտանիշն է, ծուլ, եղա՞վ, եւ վերը սիրելիներ Սուրբերու պատկերն է, տեսեք առաջին այստեղը Սուրբ Սահակ Բարտևն է, այստեղ որ գերեվի, Սուրբ Մեսրոպ Մաշտոցն է, Սուրբ Դրթատ Թակավորն է, Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է, Սուրբ Աբկար Թակավորն է, տեսեք Սուրբ Աբկար Թակավորը ինչ բնած է ձերքը, գդորը, որ Հիսուսի դեմքը գա, ցեզի բացատրեցի ասկերաչ, որ Դրթատ Թակավորը ղրգեց բան, բատկամավոր բան, եւ հետեւաբար վերջինը Սուրբ Գրիգորն արեգացի, տեսակ, այդ կողմը, շատ լավ, եկեք սիրելիներ, Սուրբ Պատրոս Արաքյալն է,
սանդուղթ գույսը թակավորին սանադուղթ թակավորին աղջիկը հավատաց եւ քրիստոնյա դարձավ եւ հայրը սպանեց իր աղջիկը որ քրիստոնեությունը ընդունեց այստեղը սիրելիներ Սուրբ Խաչի Երևան դոնն է շատ հետաքրքրն է որ 660 թվականին Ռիփսիմյանք Ռիփսիմե գույսը իր գործքին վրա Քրիստոսի խաչ ուներ եւ որ ուրեմն բիդինա հադակվեր խաչը բահեց վարակալ լերան դեղմը երկար ժամանակ աղոթեցին ճկնավորներ որ այդ խաչը գտեն չկա մինչեւ 666-ին ուրեմն Թոթիկ եւ Հովել անունով երկու ճկնավորներ իրենց հայտնվեցավ ժայրի մեջ լույս ցակեցավ խաչի լույս ցակեցավ ինչպես կտեսնեք եւ 12 սույներ այդպես կողը եւ տեսան որ խաչը քնած եւ դեղմը համճեցավ եւ հետեւաբար քիցան որ աստծո գոմե հայտություն էր եւ քացին ու կդան Քրիստոսի խաչը բայց այն մասուն որ Ռիփսիմե գույսը բզդի կդորը իր վրա դրեն եւ ուրեմն վարակա Սուրբ Խաչի եկեղեցին սարքեցին 660 թվականին Իսկ այստեղ սիրելիներ, ուրեմն երբ որ ծեզիսի խոսով թագավորը Բարսից Երուսաղեմը դավ եւ Երևարեց խաչը, Արաբ եւ Բարսկաստան դարավ, վերջը Հերակլ գայստը քնած պատերազմեցավ եւ 628-ին 630-ին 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 այդ թվականներուն խաչը գրծավ Բարսիկներուն ցերկեն յետ բերեն, նախ եկան սիրելիներ Հայաստան աշխարհ գարին երզնգա եւ հայերը դեսեք հայերը խաչը իրենց հետ կոբեմին գունենան եւ վերջը խաչկա վանքը սարկեցին ահավասիկ եկեք այստեղ վիճենք շատ կարեւոր բայը այստեղ սիրելիներ ամենեն ներքևն էր եւ քաղաքին եւ հետեւաբար այստեղը աղբերը գտափեին եկեք մենք գտնվում ենք Հարությունյան դաճարի ամենեն բարի մասերը սիրելիներ հիմքերը եւ դեսեք ասիկա քողքոտային լերան շարունակությունն է քողքոտային լերը հիճարացեսի բարմեցի որ հենինեք այս սույն եկավ սարկեց քողքոտային լերան շուրջի քարերը գդերդեցին որպեսի այս եկեղեցին դաճարը սարկվի հետեւաբար եթե դեսակ որ քողքոտան բզդիկ դեղ է բայց ժամանակին շատ մեծ էր եւ քարերը դեսեք ինչպես գդերդած եւ այս եկեղեցու քարերը պատրաստած սարկացել ուրեմն այստեղը աղբեր եւ քրիստոսի խաչապայդը այստեղ տապված էր մինչեւ որ ուրեմն հեղինեք այս սույն երբ որ եկավ այստեղ որպեսի խաչապայդը գտնե ուրեմն ով պիտի գիտար մեկ հոգի հրյամը գիտեր բայց չուզեց ասել դեղը հնակեդ էր Եվ հերինեք այսուին զինք փանտարգել դվավ անութի ցարավ մինչև որ հասա որ շատ բարի գահիտեմ այլևս եւ հայտնեց որ այստեղ է այստեղ հսկա դեղեր անշուշտ աղբանոց է այստեղ ներ Քրիստոսի խաչապայդը ուրեմն ինչ պատահեցավ որբեսի կործ արակացներ Սուրբ հերինե տակուին գիտեք ինչ լավ սկսավ կրամն է դել աղբերու մեջ որ մարդիկ կան անմիջապես դրամ հավաքածաներ աղբերը մաքրեն եւ ավանդության համաձայն հեղինե թակուին այստեղ եց ասիկա պատուհաններ այդտեղին դրամը նետեց եւ այդ դերը ուր է մեր խորանն է վերի խորանն է հստակ է ասիկա հեղինե թակուին արցանն է տեսեք ուրեմն խաչը ցերքին իսկ խաչ ուր գե կտնվեցավ խաչը այստեղ է սերվել եւ տեսեք ամենահին եկեղեցու սեփանակարճության մեկը Քրիստոսի խաչը Մարիամ Աստվածածին եւ Հովանեսը Խաչը այստեղ կտնվեցավ սիրելիներ Խաչը այստեղ համբուրեցին Եվ դրեստեք ահավասիկ հին պատերը ամբողջությամբ Եկեք վերջին դերնացուցան, որ դեր շատ ժամանակ չունի։
Սուրբերը նկարեցիք, արդեն։ Հոն է, լսեք հեղինետակույին բատուհանը, եկ եք ոստեղը, որ տրամ գնել է վերին, այստեղ են հոնդեղան է այստեղ։ Եվ հոնդեղանը նացեք մորդին, այստեղը հեղինետակույին նկարեկա։ Ամպող չտեղթը եկերեցին շիրարահության մեջ է, հայցպան ասում այստեղը նոր հայտնաբերվեցավ երկու տասնամյակ առաջ երկար ժամանակ այստեղը փակված էր երբեք գաղափար չունեին այս ներսը ուրեմն գրոնավորներու ավանդատուն կար որ սկեսներ եւ այլն գարտեին բադահապար սրբազանները մեկը այսինքն դախտ փամի ինգավ եւ այն ցայմը ասեց բարագության դատարկության Եվ բրբդում ըրին, ասկանի որ միան հայերուն կպատկանի, պաբլիկ չէ, այստեղ ոչ ոք չմտներ, հատուկ արդոնությամբ է, որ միան հայերը սկմտնենք, այստեղը գտնվի սիրներ Սուրբ Հարության դաճարի ամենախորունգ հիմքերը, որ ժայրապոր է, ժայր եղած, եկեք նայենք. Այն քիչ օրտված մարդոց մեկ, որ հիմա այստեղը գտեսնեք, որովհետև այստեղը մարդ չի տեսնել, այստեղը Սուրբ Հարության դաճարի ամենախորուն բաժիններն են, Վարեն Չուրը, Չուրը Գողոսեր, Մաքրության Չուրը եւ այո, որովհետև ամբողջությամբ փակի եւ գտեսնեք, որ ժայռերը ամբողջությամբ հին այդ 300 թվականներուն ուրեմն հանված եւ բան եղած է սիրելիներ, կործացված է եկեղեցու Այո։ Եվ սիրելիներ, ինչ պատահեցավ։ Այստեղը հայտնաբերվեցավ սենյակը, եկեք։ Հասիկ, ներս մտեք ամենքը, այս սենյակը նման չի մտած հացիցեզանից և ամբոր, հատուկերած են իմ ուխտավորներս, ուրեմն այս սենյակը հայտնաբերվեցավ զարմանալի կերպով, ինչպես կսեի ցեզի, ուրեմն այդ թուրին գոմեն, որ փակ էր անել էր, ցայներու պատճառով գրծան այստեղը բեղում կատարել և այստեղը հսկա ավազներով լեցուներ հայերը կամաց-կամաց բարվեցին և այս խորան, այս սրա եղավ խորան սարկեցին և խորանի այս մադուրին անուն դրին Սուրբ Վարդան մադուր։ Հետևաբար այստեղը Սուրբ Վարդան մադուր։ Ինչու Սուրբ Վարդան մադուր։ Որովհետև Սուրբ Վարդանը Սուրբ Սահակ Բարթևի թոռնիկն էր, իր աղջկան զավակն էր և քանի որ հավատքի գետոն եղած բաբան եղած է, հետևաբար Սուրբ Վարդանի ուրեմն մադուր կողմից է։ Եվ հայտնաբերվեցավ երկրորդ թարեն ուխտավորներու պատկերը։ Ուխտավորները եկած են նավակով, տեսեք նավակը, ուխտավորները, և տեսեք, դոմինե, ուրեմն հիմա բարերը, դոմինե, չէ, իելուս, ինչ որ է, որ կնշանակե, դեր վերջապես հասանք։ Անցյալին ցեզիսի չէ, որ Երուսաղեմ քալը հեշտ չէր, պոթորիկներու, ալիքներու, ահավոր գործանումներու կրնային հանդիպիլ,
եւ հետեւաբար Աստված գիտե ինչ վիճակներ է ամսած այն որ այս նավագով եկան եւ երևակայացեք երկրորդ տարեն ասիկա այստեղ է երկրորդ տարեն եւ սիրելիներ գտեստեք գարմի հողը ուրեմն կողքոտայի շարունակությունն է ես խորապես կհավատամ որ Քրիստոսի արունը խառնված է այս ոնց մեջը խորապես կհավատամ ինքը իր քարի տեսակ գտնալալ բայց ովդեւ չմոռնակ որ Հիսուսի արյունը եւ որը սկսավ ոսիլ նաեւ անձնեval եկավ չէ հետեւաբար Հիսուսի արյունը ամբողջ ջայրերու մեջ է մտավ եւ վերջապես ամենը այստեղ են ամենն խորունգ բաժինն է սիրելներ գրնալալ գրնալալ որտեւ ավելի ան կա բայց մինչև այստեղ եկեք չեք դիտեք դա չարին ամենն հինքի հինքերը ինչ ազերի սիրելներ ահաս Դաջանին ինքին ինքերը սիրելու հարազատներ, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Ուզեցինք որ այս բոլոր սրբությունները դուք տեսնեք, դուք ալվայելեք, քանի որ այդ արիթի չունի, բայց ահավասիկ այս դեսահոլովագային ճամփով դուք ալ մասնագից կդառնաք եւ տեսեք որ ինչ սրբություններ ունենք, ասալ երկրորդ արցակ մնե, որտեղ մեծ դետությունները աչքեր մեր ունեցածքին վրան են, աղոթենք որ Աստված իմաստուն հայրեր, եկեղեցական հայրեր դան, որպեսի մեր սրբությունները բահեն, բահբանեն հավատքով, հավատարմությամբ, որովհետև ամեն մեկ թիզը մեր հայրենիքի ներկայությունն է, ասիկա հայ ժողովրդի ներկայությունն է։ Ահավասիկ սիրներ, ամենեն խորունգ դերն ենք եւ միասին մեկ հատ հայր մերս ենք հանուն հոր եւ որդվո եւ օգուն սրբո, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, Եկեսե արքայություն քո, երեցին կամ քո, որպես երկինս սևեքի, ըսհաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ զվարդիս մեր, որպես և մենք թողունք մերոց զվարդաբանած, և մի դամիրս մեզի փորձություն, այլ բրգյազ մեզի չարե, Զիգոյ արքայություն և զորություն և պարք Հավիտյանս Հավիտենից ամեն, բահբանիչ և հույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր բահիա դեր, բահբանիա, օրդնիա, բժշկիա, զասկս Հայոց, զեգեղեցիս Հայաստանյաց, ըս հայրենիքս մեր, Արցախ աշխարհս, Զարցախցիս, և համայն ժողովուրդս, ի հայրենիս և իսկույս աշխարհս, և նաև համայն ուխտավորս, ընդհովանյա սուրբ և պատվական Խաչմերուկովի խաղաղության, բրգյա դեր, հերևելի և հաներևույթ աշնամուն, Աժնավորյա կողությամ փառավորել, սկզբ հոր և ընսրփող կույտ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ձեր բոլորին ուխտը կատար լասիրներ, Աստված բայ բահբանե մեր հայրենիքը, Արցախ աշխարհը սիրելներ, ես կհավատամ, որ այս բոլոր նեղությունները վերջ, մեր ասկը երբ խոնարեցներ հոգին, աբաշխարությամբ, հավատքով, միապանվի, զինվի, մաքրվին մեր մեջ են բոլոր բղձությունները, բիղձերը, այդ ժամանակ հավատացեք, որ Աստուծո անչափ մեծությունը պիտի տեսնենք, Աստծո հրաշքը պիտի տեսնենք, արդեն գվայելենք Աստծո հրաշքը, որ ողջ ենք, բայց Աստված նաև միապանություն թող դա մեր ասկի զավակներուն, բետագանության, եկեղեցին, սկավոր մայրերը մխիթարվին Աստծո ներկայությամբ Սուրբ Հոգիով, նահատակ մեր զավակները եւ զոհկացած քաղաքացի մեր եղբայրները ու քույրերը ու մանուկները երկնքի սուրբ արքայության արժանանան։ Կերևարված մեր զավակներն դուն վերաթարնան, գոր անհետ գորածները ետ հայտնաբերվին, նաև մեր զինվորները ապահովը լան սահմանին վրա, չարը հերանա, չարիքը հերանա, թշնամիները հերանան մեր սահմաններն և խաղաղություն թող դիրե, նաև բոլոր անուն, որոնք վիրավորանք ու վեր կստացան, թող Աստված Դեր Հիսուս իր արյունով, պատվական արյունով բժշկե բոլորը, և բոլորի տալ ուխտը կդառնե, ամեն։ Աստված օրհնի քեզ, Աստված օրհնի քեզ, ամեն։